տևական ժամանակ գործադիրի ներկայացուցիչներից որևէ մեկից, որևէ միջազգային հարթակում ես չեմ լսել Արցախի հայկական տարածքների օկուպացիայի մասին, փոքր հիշատ է ամուր հիշատակում միջազգային հարթակներում։ Ավելին, ձեր ֆրակցիայի որոշ ներկայացուցիչներ պնդում են, որ բացարձակ պետք էլ չի դրա մասին խոսել։ Իսկ ով ասաց, որ պետք է խոսել հայկական տարածքների դեօկուպացիայի մասին։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել ասացիս։ Բացարձակ որևէ ռևանշիզմի մոտեցման մասին խոսք չի գնում։ Խոսքը գնում է միջազգային հարթակներում մեր հայրենիքի շահերը պաշտպանելու և բարձրաձայնելու, որ մեր հայրենիքի որոշ հատված օկուպացված է թշնամու կողմից։ Հարցս հետևյալն է. Ձեր կառավարության կազմում կա գոնե մի հոգի, որ պատրաստ է գոնե սկզբի համար այս ամբիոնից պնդել, որ մեր հայրենիքի որոշակի հատված օկուպացված է։ Մի անգամ էլ կրկնեմ, որովհետև վերջերս ինչ հարց ձեզ տալիս ենք Բադեն-Բադենի հնարքով եք փորձում պատասխանել, Բադեն-Բադենի օկուպացիան չէ, մեր հայրենիքի ձեր մեղավորությամբ կորցրած տարածքների օկուպացիայի մասին։ Կա գոնե մի հոգի։ Հարցին պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Հարգելի պարոն Մամիջանյան, նախ եթե թույլ կտաք դիտարկում անեմ հարցի ձևակերպման ձևի վերաբերյալ և ապա անդրադառնամ բովանդակությանը, անկեղծ ասած, քանի որ առաջին առիթն և առաջին հնարավորությունն է մեր միջև հաղորդակցության, ուզում եմ նկատել, որ ամենևին ձևը չի նպաստում, ընտրված ձևը չի նպաստում հարցի էական բովանդակային քննարկմանը, և եթե, և կարծես հակառակը, հրավեր լինի շարունակել Բադեն-Բադենի մասին, Բադեն-Բադենի օկուպացիայի մասին խոսակցությունը, ես այնուհանդերձ այս պահին չեմ տրվի այդ գայթակղությանը և կանդրադառնամ ձեր հարցի բովանդակային մասին։ Ուրեմն Լեռնային Ղարաբաղի, ես կասեի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի նախկին, հա, մաս հանդիսացած և այժմ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքների վերաբերյալ խոսակցությունը առկա է, օրակարգում կամ մեր կողմից մատնանշվում է զանազան միջազգային հարթակներում և զանազան միջազգային գործընկերների հետ խոսակցության ժամանակ, և ենթադրաբար դա ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի վերաբերյալ խոսակցությունը և համաձայնությունը ինչ-որ մի պահի բանակցային փուլում պիտի տեղի ունենա, բայց նաև կարծում եմ կհամաձայնեք, որ այդ մասին անընդհատ բարձրաձայնելը չի ստեղծի այն նպաստավոր պայմանները, որոնցում հնարավոր կլինի իրականորեն և էականորեն քննարկումը, բովանդակային լուրջ քննարկում ունենալ և մոտեցնել հարցի լուծումը, էլ չասած, որ ճիշտ հակառակը նոր վտանգներ կարող է առաջացնել հայ ժողովրդի համար, կրկնում եմ Լեռնային Ղարաբաղում, Հայաստանի Հանրապետությունում, դե այդ տարածքներում արդեն հայեր չեն մնացել են ձեր մատնանշացում կրկին Ադրբեջանի էթնիկ զտումների քաղաքականության պատճառով։ Արձագանք։ Չեմ համաձայնի, պարոն Միրզոյան, իմ համեստ կարծիքով տևական ժամանակ ճշնամի երկրի արտաքին քաղաքականությունը վարած կառուցված էր ստահոտ և կեղծ շղարշ ստեղծել աշխարհում, թե իբր Հայաստանը ազատագրելիս իր հայրենիքը ներկայացել է որպես օկուպանտ և խորապես համոզված եմ, որ բոլոր միջազգային հարթակներում մեր երկիրը պիտի ներկայացնի այն փաստը, որ մեր հայրենիքի որոշակի հատվածը օկուպացված է։ Նորից շեշտադրումները կրկնեմ, որ դրանք ռևանշիստական տրամաբանությամբ չպիտի կառուցվեն։ Սա մասնագիտական տեսանկյունից, հա, իսկ ինչ վերաբերվում է ձեր նախորդ որակմանը, այսպես պատասխանեմ, լավ կլիներ, որ այն ճառագիրը, որը Նիկոլ Փաշինյանի ներքաղաքական տեքստերն է գրում տենց հանդուգն, և այն ճառագիրը, որը միջազգային տեքստերն է գրում, տեղերով փոխվեին, որովհետև բավական անատամ են միջազգային հարթակներում ելույթները և շատ հանդուգն և ոչ հարիր ներքաղաքական մեր դեմ ուղղվածները։
Պարոն Ամիջանյան, որպես արձագանք ուղղակի նշեմ մեկ-երկու բառով, որ ձեր տեղեկացվածության մակարդակը ըստ էության բարձրացման կարիք ունի հավանաբար, եթե այդքան քիչ իմանայի ես էլ գուցե այդպիսի ռեակցիա տայ, բայց ուսեմ, որ ավելի մանրամասներին կտիրապետեք եւ այդ հարցադրումը կհանեք առնվազն ձեր օրակարգից, եւ նաեւ ուզում եմ ասել, դուք կարող եք չհամաձայնվել իհարկե, դուք ազատ եք ձեր գործողություններում եւ բառերում, ես դժբախտաբար թե բարեբախտաբար չգիտեմ, բայց չափազանց ավելի մեծ, էականորեն ավելի մեծ պատասխանատվություն են զգում իմ բարերի և սահմանում տիրող իրավիճակի փոխկապակցվածության համատեքստում, հետևաբար որոշ բաներ այնուամենայնիվ ձևակերպել բարձրաձայն և շատ հաճախ թույլ տալ չեմ կարող ես։